Ուղիղ ասում եմ, որ սա նշանակում է հրաժարվել Հայաստանի Հանրապետության անկախությունից, վարչապետը Ալմաաթիի հռչակագրից և Պրահայի գործընթացից հրաժարվելու հետևանքների մասին։ Հայաստան տեղափոխված Լեռնային Ղարաբաղի հայերի թիվը հատել է 100,630-ը։ Հայաստանի Հանրապետությունը կձեռնարկի բոլոր քայլերը ապօրինաբար ձերբակալված Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների իրավունքները պաշտպանելու համար։ Արտգործնախարարություն։ Ղարաբաղում խաղաղապահների գտնվելու ժամկետը կորոշվի Բաքվի հետ։ Զախարովա։ Իրանը պատրաստ է դիտորդներ ուղարկելու Հայաստանի ու Ադրբեջանի սահման։ Մոհամադ Բաղերի։ Կովկասյան ճգնաժամը կարող է լուծվել այս տարածաշրջանի դերակատարների և հարևանների մասնակցությամբ։ Աբդոլահյան։ Լեռնային Ղարաբաղից բնակչության կամավոր հեռանալու մասին ստերը ոչ ոքի չեն մոլորեցնի։ Ֆրանսիայի արտգործնախարար։ Մենք էթնիկ զտման Լեռնային Ղարաբաղի համար ողբերգական պայմանների ստեղծման ականատեսն ենք։ Անդրեյ Կովաչև։ Ժոզեփ Բորելը ողջունել է Հայաստանի կողմից Ռոմի ստատուտի վավերացումը։